Ով էր այսօր ինքնասպանության գնացած տնային կալանքի տակ գտնվող 28-ամյա երիտասարդը, ինչու էր նա հայտնվել իրավապահների տեսադաշտում։ Այսօր հայտնի դարձավ, որ տնային կալանքի տակ գտնվող 28-ամյա տղամարդը լուսամուտից ընկել է։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեից առնելու լրատվականին հայտնեցին, որ դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ ինքնասպանության հասցնելու հատկանիշներով։ Առաջինը դեպքի մասին գրել է Շամշան Կետքոմը, նշելով, որ տնային կալանքի տակ գտնվող 28-ամյա տղամարդու մարմինը հայտնաբերվել է Երևանի բարձրահարկ շենքերից մեկի բակում։ Վերջինս 6-րդ կամ 8-րդ հարկի պատուհանից անզգուշաբար վայր է ընկել։ Իսկ ով է նա։ Մեզ հայտնի դարձավ, որ մահացած անձը 28-ամյա Միսակ Ավետիսյանն է։ Վերջինս մեղադրյալի աթոռին է հայտնվել այն բանի համար, որ նա բնակարան ապօրինի մուտք գործելով ուրիշի գույքի գաղտնի հափշտակություն կատարելու դիտավորությամբ 2025 թվականի սեպտեմբերի 24-ին ժամը 14:30-ից մինչև 15:00 ընկած ժամանակահատվածում ժամանել է Վարդուհի Խաչատյանին պատկանող Երևան քաղաքի Նանսենի փողոցի 9-րդ շենքի 44-րդ բնակարանի մոտ, որտեղ իր մոտ արկա հարմարեցված բանալու միջոցով բացել է Խաչատյանի բնակարանի մուտքի դուռը, ապօրինի մուտք գործել բնակարան, սակայն նկատելով այդ ժամանակ բնակարանում գտնվող Խաչատյանին իր կամքից անկախ հանգամանքներում հանցագործությունն ավարտին չի հասցրել եւ հեռացել է։ Դատարանը վճռել էր մեղադրյալ Ավետիսյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 44-254 հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով նախատեսված հանցանքում եւ դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 79-րդ հոդվածի կիրառմամբ նշանակված պատիժն հաշվարկցել մեղադրյալ Միսակ Ավետիսյանի անազատության մեջ պահելու 3 ամիս 5 օրը եւ վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 3 տարի 8 ամիս 25 օր ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 84-րդ հոդվածի կիրառմամբ մեղադրյալ Միսակ Ավետիսյանի նկատմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառել սահմանելով փորձաշրջան 4 տարի ժամկետով։ Այս որոշումները դատախազությունը բողոքարկել էր վերաքննիչ եւ վճռաբեկ դատարաններ, սակայն դատարանները առաջին այցանի դատանի որոշումը թողել էին անփոփոխ։ Եվ ահա, որոշումից 1 ամիս անց կասկածելի հանգամանքում 28-ամյա երիտասարդի մարմինը գտնում են շենքի բակում։ Ով կամ ինչու դրդեց ինքնասպան լինել, հուսանք հարցերի պատասխանը կտա նախաքննական մարմինը։